Թադեոս Առաքյալի քարոզությունից ու նրա մարտիրոսական վախճանից մինչև Գրիգորի վարդապետության վերջն ու նրա վախճանը եւ առաքելասպան Սանադրուկ թագավորից մինչև Տրտատ թագավորի ակամա հնազանդելը քրիստոնեական կրոնին ու նրա վախճանը, անցյալ հին անցքերի եւ առաքինի անձերի վարքի մասին, ինչպես եւ նրանց հակառակորդների ու դիմադրողների մասին բոլորը ուրիշների կողմից արդեն գրված են, բայց մենք էլ մեր պատմության ընթացքում փոքրի շատ է նշանակեցինք առանց հիշատակության չթողինք պատշաճ կարգը պահպանելու համար, որովհետև մեր պատմվածքի մեջ կա բան, որ առաջինն է, եւ կա բան, որ վերջինը, իսկ ինչ որ միջին եղավ, այն ուրիշներից արդեն գրվեց, բայց որպեսզի մեր պատմության մեջ ընդհատում չնկատվի, մասնավոր նշանակեցինք, ինչպես մի աղյուս, որ պատի շինվածքի մեջ տրվում է շենքը ամբողջացնելու համար, այսպես անելուց հետո, ինչ որ այնուհետև պատահել է, այստեղ հաջորդաբար պատմվում է։ Խոսրովի որդի Տրտադի թագավորության ժամանակ հայոց աշխարհը լուսավորվեց հաճոյական սիրով եւ աստվածապաշտության հավատով, որին ծանոթացավ մեծ քահանայի Գրիգորի միջոցով, որ Անակի որդին էր։ Նրա կրտսեր որդին Արիստակեսը իր հորը գործակից եւ եպիսկոպոսակից էր նրա վարդապետության ամբողջ ընթացքում, իր կյանքի բոլոր օրերում մինչեւ Քրիստոսակոչ վախճանի օրը։ Սրանց համար հանգստարաններ եւ արժանավոր շիրիմներ պատրաստվեցին մեծն Գրիգորի համար Տարանաղյաց գավառում, Թորդան կոչված գյուղում, իսկ նրա որդուն Սուրբ Արիստակեսին նրա խոստովանական մահից հետո Ծոփած գավառից տարան Եկեղյաց գավառը եւ թաղեցին Թիլ ավանում իր հոր Գրիգորի կալվածքում։